Ոստիկանությունը հաստատել է, որ Գյումրիի քաղաքապետ Վարդան Ղուկասյանի որդին մասնակցություն է ունեցել մի քանի օր առաջ տեղի ունեցած վիճաբանությանը, որի ժամանակ հնչել են կրակոցներ։ Վիճաբանությանը մասնակցել է նաև քաղաքի ավականու անդամի թեկնածու Էդգար Մկրտչյանը։ Ռուսաստանում նոպագադի մուլտֆիլմը հայտնվել է մեծահասակների ֆիլմերի ցուցակում, ինչի արդյունքում ցուցադրությունը հեռուստատեսությունով կարող է սահմանափակվել։ Մուլտֆիլմի հերոս Գայլի ծխելու պատճառով նոպագադիի ցուցադրությունը թույլատրելի կլինի միայն ժամը 23-ից հետո։ Նման իրավիճակում է հայտնվել նաև Չուբուրաշկայի մասին մուլտֆիլմը, քանի որ կոկորդիլոս Կենան ծխամորճի սիրահար է։ Ֆրանսիայի նախագահ Ֆրանսուա Օլանդն ասել է, որ տեղյակ չի Ֆրանսիայի դպրոցների 3-րդ դասարանի դասագրքում հայոց ցեղասպանության մասին առանձին գլուխ ընդգրկելու մասին որոշմանը։ Նա նշել է, որ դասագրքերում փոփոխությունները կատարվում են հանձնաժողովների կողմից, ոչ թե իր որոշմամբ։ Լոռու մարզի Թեղուտ և Շնող գյուղերի բնակիչները հնարավորություն կունենան առցանց մթերք վաճառել երևանցիներին։ Դա հնարավոր կլինի Թեղուտի պաշտպանության քաղաքացիական նախաձեռնության կողմից պատրաստվող ինտերնետային կայքի միջոցով։ Միջնորդների բացակայության շնորհիվ մթերքի գները շուկայականից ցածր կլինեն։ Հայաստանի Հանրապետության այսպես կոչված դատարանում հանդիսանում է Ռուբեն Հայրապետյանի դայակը, իր կեղտոտ քամակը լվացողը։